Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում է։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ հարևանների հետ բնականոն հարաբերություններ պետք է լինեն, պարզ տրամաբանություն է փոքրիկ բայցով։ Հարևանը ինքը չի ցանկանում, որ բնականոն հարաբերություններ հաստատվեն, ես չեմ ասում, ասում է ձեր արտաքին գործերի նախարար Արադ Միրզյանը, ով այսօր հայտարարել է, որ Ադրբեջանը հետագա ռազմական պլաններ ունի Հայաստանի նկատմամբ, նաև հայտարարել է, որ Հայաստանը չի տեսնում Ադրբեջանի կողմից խաղաղության պայմանագրի համաձայնեցված մասը ստորագրելու քաղաքական կամք։ Մյուս կողմից ունենք ձեր ավելի վաղ արված հայտարարությունը, որը անհասկանալիորեն հարուցեց ձեր զայրույթը, չնայած նրան, որ դուք հայտարարեցիք, որ հիմա էլ եք նույն պնդումը շարունակում անել, որ Ալիևի կողմից ագրեսիվ պահվածքի մթնոլորտում խոսել փողզիչումների մասին նշանակում է խոսել կապիտուլացիայի մասին։ Ալիևի հայտարարությունները, ագրեսիվ հայտարարությունները չեն փոխվել, այսօր էլ հայտարարել է, որ եթե Հայաստան ուզում է հասնել խաղաղության, պետք է պատժի Ադրբեջանի դեմ վայրագություններ իրականացրած անձանց, այսինքն իր հայտարարությունների տրամաբանությունում որևէ փոփոխություն չի եղել։ Փաստորեն մենք ունենք մի իրավիճակ, եթե ամփոփելու լինեմ նաև գործընկերներից հնչեցրած հարցերը, երբ որ դուք հայտարում եք, որ խաղաղության պայմանագիրը նախ եւ առաջ նրա մասին է, որ կանխի պատերազմը։ Մյուս կողմից մենք ունենք ձեր արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, ով հստակ արձանագրում է, որ Ադրբեջանը չի ցանկանում որևէ փաստաթուղթ ստորագրել եւ նաեւ հավելում է, որ կան մտահոգություններ, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական գործողությունների։ Հիմա պարզ հարց եմ տալիս, ակնկալելով պարզ պատասխան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Այս իրավիճակում, այս պայմաններում ինչպիսին է ձեր պատկերացրած խոստացած խաղաղությունը, որով 2021 թվականի ընտրությունների ժամանակ դուք եկաք կրկին իշխանության։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք մամուճ։ Ինչ որ արտաքին գործերի նախարարը ասել է, ճիշտ է ասել, եւ մենք ես էլ եմ ամբյունից ասել, որ այո, կան նաեւ այդպիսի վերլուծություններ։ Իմ պատկերացումը հետեւյալի մասին է, որ խաղաղության պայմանագրի բովանդակությունը պետք է լինի միջազգայինորեն հանրահայտ սկզբունքների շրջանակում, եւ մենք պետք է հետեւողականորեն աշխատենք խաղաղության պայմանագրի ուղղությամբ։ Հենց այդ ամբողջ նրբությունը իրավիճակի։ Մենք որդեգրել ենք ռազմավարություն եւ պետք է հետեւականորեն գնանք այդ ռազմավարությամբ։ Ինչ է ասում Ադրբեջանը, ինչի ասում, ես չեմ ասում, որ մենք դա պետք է չլսենք, բայց մյուս կողմից չի նշանակում, որ մենք Ադրբեջանի ամեն ասածից մեր ռազմավարությունը պետք է փոխենք, ոչ, մեր ռազմավարությունները պետք է չփոխվեն։ Եվ մենք հետեւողական պետք է առաջ տանենք խաղաղության օրակարգը եւ պետք է մեզնից կախվածը անենք, որպես այդ խաղաղության պայմանագիրը ստորագրվի։ Բովանդակության մասին էլի ասել եմ, ոչ մի այս իրավիճակում հեծանիվ հորինելու կարիք չկա։ Եվ այն, որ Ադրբեջանը նոր թեմաներ է բերում դաշտ, այդ նշանակում է, որ այո, ինքը այնքան էլ հակված չի խաղաղության պայմանագիր ստորագրելու։ Եվ մեր քաղաքական խնդիրն է փոխել ընդհանուր միջավայրը եւ մթնոլորտը, որպեսզի խաղաղության պայմանագրի ստորագրումը դառնա իրատեսական, այսինքն քանի դեռ չի տեղի ունեցել, բոլորը կարող են ասել, որ դա անիրատեսական է։ Հիմա այդ բոլոր հայտարարությունների իմաստը ո՞րն է, նպատակը ո՞րն է։ Մեզ շեղել մեր ռազմավարությունից։ Մենք մեր ռազմավարությունից չենք շեղվելու։ Անկախ նրանից, այդ հայտարարությունները կհնչեն Հայաստանի ներսից, թե Հայաստանից դուրս գտնվող ուժերի կողմից։ Մենք այս ռազմավարությունն ենք իրականացնելու, միևնույն ժամանակ իրականացնելով բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն։
Եվ տարածաշրջանային քաղաքականություն, որը լրացուցիչ կոմպոնենտ է մեր անվտանգության ապահովման համար։ Արձագանք պատկերացնում։ Ունենք թուղթ, որը Ադրբեջանը չի ցանկանում ստորագրել։ Այդ արձանագրումը անում եք դուք, անում է արտաքին գործերի նախարարը։ Ունենք իրավիճակ, երբ դուք չեք բացառում ռազմական գործողություններ Ադրբեջանի կողմից։ Մյուս կողմից դուք հայտարարում եք, որ մենք ամեն ինչ անում ենք մթնոլորտը փոխելու համար։ Ինչ եք անում մթնոլորտը փոխելու համար։ Որովհետև մենք տեսել ենք իրավիճակ, որ այդ մթնոլորտը փոխելու համար դուք Ադրբեջանի ցանկացած զիջման ընդառաջ եք գնում ըստեյության մեր զիջումների։ Մեր կողմից զիջումներ են տեղի ունենում, այսինքն, եւ նաեւ հայտարարում եք, որ պարտադրի չի, որ Ադրբեջանն էլ ինչ-որ բան զիջի։ Այսինքն, ինչ ցանկանում են ըստեյության հայկական կողմը դեմ չի արտահայտվում։ Հիմա այս պայմաններում շատ պարզ նորից հարց եմ տալիս։ Դուք ո՞նց եք երաշխավորում խաղաղություն։ Ես խաղաղությունը երաշխավորում եմ խաղաղության օրակարգի հետևողական, անհոգնել, սկզբունքային, առանց շեղվելու իրականացման։ Ես պատկերացնում եմ այդ երաշխավորումը, ասենք, մեթոդաբանորեն տարբերվող ձեր հարց տալու մեթոդից։ Երբ որ դուք մի ռոպեն վերցնում եք եւ 50 հարց եք տալիս եւ ոչ մի հարց էլ չեք տալիս, մենք ասում ենք մի ռոպե ունենք, ուրեմն մենք պետք է կենտրոնանանք մի հարցի վրա, այդ հարցը սկզբից մինչև վերջ հասկանալի, պարզ ձևակերպենք։